Հարցի համար Արամ Մանուկյան, համեցեք պարոն Մանուկյան։ Շնորհակալություն։ Պարոն նախարար, կառավարության անդամներ, ձեր ներկայացրած ծրագիրը բացարձակ ադեկվատ չէ այսօրվա իրավիճակին, բացարձակ։ Դուք ներկայացնում եք թվեր, այս գյուղի, այս դպրոցի, ախր բյուջեի իմաստը դա չէ։ Իմ բոլոր ելույթները այսպիսին են եղել։ Բյուջեն քաղաքական փաստաթուղթ է։ Քաղաքական փաստաթուղթը պետք է քաղաքական լուծումներ առաջարկի։ Դուք բացարձակ Հայաստանի տնտեսության հիվանդ կողմերին չեք անդրադառնում։ Չեք արտահայտում բացարձակ ոչ կոռուպցիա, ոչ մենաշնոր, ոչ ազատ մրցակցություն։ Իհարկե շատ ճիշտ եք ասում, տնտեսություն պետք է զարգանա, որ X գումարը դառնա 2X գումար։ Բայց ո՞րն է ձեր կոնցեպտը։ Դուք ինչով եք տարբերվում նախորդ կառավարությունից, նախորդի նախորդ կառավարությունից։ Չէ՞ որ վիճակը ճգնաժամային է։ Կես ժամ ներկայացնենք, թե որ դպրոցի, որ պատգամավորի ծրագիրը ընդունվեց կամ նվերջ, դա չի ձեր առաքելությունը։ Մենք չենք քվեարկելու, դուք այդ դպրոցի փողը տվեցիք, թե չէ, չենք քնարկելու։ Դուք նոր կառավարություն եք եկել եք նոր կոնցեպտով, որն է ձեր կոնցեպտը։ Չկա այդ կոնցեպտը։ Հայաստանի տնտեսությունը տարապում է կոռուպցիայի, մենաշնորների եւ ինչ-ինչ լավ գիտեք, որ բացական հիվանդությունների արդյունքում։ Դրա դեղատոմսը բերել եք։ Որն է դրա դեղատոմսը։ Անընդհատ 3-4 ամիսը ասում ենք, վարչապետը սպասում է իրավիճակի վերլուծության, որից հետո կլինի դեղատոմսերը։ Ասեք ձեր դեղատոմսը, Հայաստանի զարգացման ձեր մոտեցումները, որի արդյունքում բյուջեն կավելանա։ Մենք խոսում ենք անդադ այդ X գումարի ներսում փոփոխություններ անելու մասին, X գումարը 2X դառնալու մասին, ոչ մի բան չեք ներկայացնում։ Որն է ձեր կոնցեպցիան։ Ինչով եք դուք տարբերվում նախորդից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։ Նախ բյուջեն քաղաքական փաստաթուղթը ես մի քանի անգամ ասել եմ, նաև բյուջեն գործիք է մակրոտեսական կառավարման համար։ Այդ տեսանկյունից ես կարծում եմ, որ մենք հստակ ներկայացրել ենք այն մոտեցումները, որը որ մեր կառավարությունը որդեգրել է։ Դա մակրոտեսական կայունությունը եւ վերջնական նպատակը, դա տնտեսական աճի հիմքերի ուժեղացումն է։ Ես մի քանի անգամ այդ մասով զեկուցել եմ եւ ազգային ժողովում, եւ նաեւ հանրության առաջ եմ ելույթով հանդես եկել, որ ինչից պետք է սկսենք։ Եվ երկու մակարդակի գործողություններ պետք է արեն։ Մեկը մակրո մակարդակում, վերևի մակարդակում, մյուսը միկրո մակարդակում։ Ձեր ասած կոռուպցիայի գործողությունները, որը միկրո մակարդակի գործողություններ են ենթադրում, հա, դրանք արծարծված են մեր կառավարության ծրագրում։ Բերեմ օրինակ, օրինակ, ինչպես կարող են կոռուպցիայի դեմ պայքարել։ Իհարկե այն քայլերը, որը որ պետք է արեն, դա պետք է ասոցացվի նաև համակարգերի ստեղծմամբ։ Ընդունված կանոն է ամբողջ աշխարհում, որ լավագույն գործիքներից մեկը, եթե դու գնում ես էվոլյուցիոն ճանապարհով, դա տեղեկատվական համակարգերի ներդրումն է, որպեսզի չլինի շփումներ, մարդը մարդու հետ շփվի։ Եվ ամենակարևոր կարմիր թելով, որ գրված է մեր կառավարության ծրագրում, նաև ասենք էլեկտրոնային կառավարման համակարգերի ուժեղացում է։ Այնինչ որ ես նաև ես ներկայացրեցի, որ տեղեկատվական համակարգին պետք է ուժեղ տեղ դրվի։ Դա նաև գործիքներից մեկն է, որպեսզի կոռուպցիան նվազի, որովհետև կոռուպցիան ծնվում է այնտեղ, երբ որ մարդը թղթերը դնում է իր թևի տակ, գնում է чиновниկի մոտ, чиновниկի դուրը բարձում է, чиновниկն էլ ասում է, գիտես, քո կյանքը շատ վտանգավոր է, որովհետև եթե դու ինձ լավ չնայես, այս համակարգերը ինչպես արմատախիլանենք, երբ որ տարանջատենք, որ մարդը թղթերը չդնի իր թևի տակ եւ չգա чиновниկի մոտ, չասի, գիտես, ես լիցենզիա եմ ուզում կամ ես թույլտվություն եմ ուզում։ Քայլ, մենք վերջերս նաև ընդունեցինք մեկ մոտեցում եւ դրա մասին էլ բարձրացրեցին, որ ենթադրենք լիցենզիաները պետք է բացառապես էլեկտրոնանացվի։ Արդյոք սա կոռուպցիայի դեմ ուղված քայլ է։ Այո, կոռուպցիայի դեմ ուղված քայլ է։ Ես ուղղակի չեմ ուզում բոլոր այդ քայլերը ես թվարկեմ, պարոն Մանուկյան, բայց ամեն դեպքում այս երկուսը իրարից պետք է տարանջատենք, որովհետև ինչ որ մի քայլ կամ ծրագիր, որ ինքը պետք է ունենա թվային գնահատական, բնականաբար կարծածվի բյուջեի մեջ, բայց բյուջեն ամեն դեպքում ոչ միայն դա է, բյուջեն նաև սոցիալական պարտավորություն է, բյուջեն ենթակառուցվածքների ուղղված միջոցները։ Եթե թվերով մենք խոսենք, մենակ սոցիալական ոլորտում այն ինչ որ մենք օրենքով պարտադրված ենք, որ իրականացնենք, ամբողջ 1 տրիլիոն 360 միլիարդի, 1 տրիլիոն 20 միլիարդը ամբողջությամբ օրենքներով մեր ստանձված պարտավորություններ է։ Միջազգային պայմանագրով ստանձված պարտավորությունները շուտ 96 միլիարդ է եւ այլ եւ այլ։ Ես կարող եմ նույնիսկ սոցիալական ոլորտի չանենք մենք մեր սոցիալական պատասխանատվությունը, իրականը պետք է անենք։ Սա կարծում եմ պետք է տարանջատել այն ինչ որ դուք ասում եք, պարոն Մանուկյան, եւ ես նորից եմ ասում, ես վստահ եմ, որ
մեր կառավարության կողմից նախաձեռնած քայլերը, որը որ հենց կոռուպցիայի դեմ է նաև ուղղված, մենք հաջողություն ենք ունենալու եւ դա որոշակիորեն պետք է նաև տարանջատել բյուջետային գործընթացներին։ Շնորհակալություն։ Արձագանք Արամ Մանուկյան։ Շնորհակալություն։ Պարոն նախարար, այն ինչ որ ասում եք, դրանք անհրաժեշտ են։ Դուք ասենք մեր հիվանդ տնտեսության, քայքայվող տնտեսությանը նայում եք որպես երկար 50 տարվա բուժվող համակարգ եւ նրան տալիս եք մրսածության դեղեր։ Բայց համակարգը փթախտի մեջ է, քայքայվում է ուղակի։ Եվ իմ ասած հետեւյալն է, ձեր արած քայլերը լինելով անգամ ճիշտ adekvat չեն մեր քայքայվող տնտեսությանը։ Այսինքն ռադիկալ բաներ է պետք։ Մի երկիր, որտեղ պաշտոնապես 40% ստվեր կա, դուք դրա մասին բացարձակ չեք ասում։ Մեր երկրում 5 հոգի առնվազն Թրամփից 100 միլիարդատերեր կան։ Այդ ո՞նց է առաջացել։ Չէ՞ որ դա համակարգային հիվանդության արդյունք է, մրցակցության արդյունք չի։ Եվ դուք այսօր դրակը թողած մրցակցության կաթիլներ եք տալիս։ Դրանով այս երկիրը ուշքի չի գա, իմ ասած սա է, որ ձեր ասացի մեջ որքան էլ այն լինի ճշմարիտ, օգտակար ռազմավարություն չի։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, ես նորից ասեմ, որտեղ են ձեր ասած քայլերը արծածված։ Մեկ կառավարության ծրագրում, օրինակ ձեր ասած մեկ խնդիրը հարուստների վերաբաշխումների հետ կապված, դա հնարավոր, ես եմ ասում, լավ, ես եմ ասում, օրինակ լավագույն լուծումներից մեկը, որ մենք կարողանանք ունենանք եկամուտների էֆեկտիվ վերաբաշխում, որն է այն գործիքը, որը իրականացնենք գույքահարկի միջոցով։ Մեկ կարևոր խնդիր է, որ մենք կարողանանք պարապուրդի ենթարկած ակտիվները վերակենդանացնենք, որպեսզի ունենանք տնտեսական աճը։ Որն է այն գործիքը, որ պետք է իրականացնենք երկրորդ բաժնում գույքահարկի գործիքը վերանայելով եւ կարողանալ խթանել, ստեղծել կամ տուգանել այն տնտեսվարողներին, որոնք որ ունեն աշխատունակ, եւ այդ գույքը պարապուրդի է մատնված։ Կամ ենթադրենք, որն է այն գործողությունը, որ մենք պետք է իրականացնենք, որպեսզի մաքսային ձևակերպումները կամ մաքսային քաղաքականությունը լինի ավելի թափանցիկ եւ ավելի լինի տնտեսվարողի գործունեությանը նպաստող։ Դրանք արտացված են մեկ կառավարության ծրագրում։ Դա համար պարոն Մարոկյան, ես կարծում եմ այն ինչ-որ, որ մենք փորձել ենք այստեղ իրականացնել, ես պատահական չէ, որ սկզբունքների մասին խոսեցի, 4 հիմնական սկզբունքները։ Դա պետք է մեկտեղ էլ գործողությունների հետ, որը որ մենք դրել ենք մեր կառավարության ծրագրում։ Կա այդտեղ չափողականության գործիք, կարծում եմ, որ կա, որովհետև մենք քննարկման ժամանակ նաև ասացինք, որ գործողությունները 3 ամսյա, 6 ամսյա որ դրել ենք, նաև մեկնաբանությունից կամ ձևակերպումից հստակ երևում է, որ մենք այդտեղ տեսնելու ենք վերջնակետը, ինչ ենք ունենալու, կատարել այս գործողությունները արդյունքում ունենալով սա։ Շնորհակալություն։